պարոն իմ մորը, իմ մորը որին կչափալախից, ասի էսու մորն ես ասի դու խփում։ Ես պրոտեզներս իմ բերանի թելավ հնգավ։ Վայ խփում եմ տեղը դրեք, հա։ Հեսեն նստեց հարսի կողքին, ձերքը դրեց հարսի ոտքին։ Այդ պահին սկսվեց գիրքը, հարսը փոխեց իրա դիրքը։ Դատարկվեցին շշերը, պլավնի սկսվավ առ Հորսարը ով պկայն այդ է, հորսարը վեկավ, սմոտեցավ, հորսարը որինց տեց բան, ասեց ասի հորսարը վետում հետ ես, ասեց հորսարը քո, ասի հորսարը վիմ, ասեց հորսարը հա, ասի դա արիստ է հորսարը, սենց եկավ, հորսարը վաղ պրդոր։ Շատ եմ սիրում քո ծիծաղը։ Բան դատավոր, ես դեմ եմ, որովհետև էսի Հավայի խափումա հերուրանքներա տարածում։ Ես աշխատող տղա եմ, սաղ կյանքս իմ անտիպերսպերանտի փողն եմ աշխատում, առավոտից իրիկուն քրտնում եմ, իմ համար աշխատում եմ։ Հələ մի հատ քիչ ասես դու որտեղ էիր աշխատում։ Արևանը եսի մինչա բողոքում աղբեր ջան, արևանը տեկել են ձեզ մոտ լիֆտի փողը դու, որ էսև ձեզ լիֆտից փող եմ վեկալ աղբեր մինչև էսի, կերուս կտամ աղբեր տալու Plana tu, plana, plana tu, plana, plana, turci tu, plana tu, plana tu, plana tu, plana, plana tu. Արաղից հետո կանյակ եմ ուզում։ Ջան, եսը ուզում եմ սմաշարեն իմանը։ Այն որ ընկերուհիս եկավ, ասեց չեմ ուզում քո նման քծիպի հետ ապրեմ, անքո մատանին։ Բատուփն ուրա։ Բամբոլե, բամ բամբոլե, բամ բամբոլե, բամ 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 բամբոլե։ Այն օրը բլինչիկ է, իհարկե մարդը սկերավ տարան հիվանդանոց։ Աղջի խե։ Մատերն էլ հետ ներկերը։ Կամած դուրը գահ փագեցի։ Մեկ է բկամած գոմի դուրչի, իասըցի բվոր գոմի դուրչի դու մեջ ինչ գործ ունեց, այ ոչ խար։ Դուվս, բարի պերին ապեր։ Բարի պերին։ Բարի պերին եմ ընգր ճանց, կարշ կարաս ասես պրո։ Բարի պերին, բարի պրո։ Նու կշպվենք էլը կճանաչը ասես, չեմ կարա էլ եմ Մի հատ տղե թող դուրս գա, տես տղե դուրս կգա, թե չի գա։ Նոր արի վեր են գիստ ես ուտ խոսա։ Ես։ Չէ, հարևանի հարսը։ Հանգիստ։ Ես քեզ ոնց բացատրեմ, ֆիլարմոնիկը լսի արա։ Սաղ քուչին ես եմ բամ բացատրում, եկել ես դու ես ինձ ուզում բամ բացատես։ Ես առուծ եմ, կարաս դեմս, կարաս տիկի։ Չէ, չեմ տարա ես քո դեմ։ Ես քո չափ կուլտուրան մակարդակ չունեմ, որ քո դեմ տարանա։ Լսի, լսի, հելը մի հատ բարձերեմ մայն չէ, թե գազան։ Привет! Считаем до четырех на разных языках. Английский. 1, 2, 3, 4. Русский. 1, 2, 3, 4. Французский. 1, 2, 3, 4. Армянский. Ցախ կարողամ։ Գրողուսև ցավ, ազը ցաղ եմ ես, հա, եթի մնաս, անտեշ։ Փորի գույները գիտեք, ինչ է նշանակում, դե ի՞նչ։ Կարմիր գույնը նշանակում է թող գնան կարմիր ավտոները։ Կանաչ գույնը թող գնան կանաչ ավտոները։ Դեղին գույնը թող գնան այն մարդիկ, ովքեր չիշիկ ունեն։ Մի բան հարցնեմ։ Հա։ Ինչի համար եք դուք ավտո քշել սովորում։ Ոյ։ Ես մի հատ երազանք ունեմ, ուզում եմ տաքսի սերվիս բացեմ։ Տաքսի սերվիս։ Տաքսի սերվիս Եկաթերին։ Եկաթերին։ Տաքսի սերվիս Եկաթերին։ Տաքսավատ ենք անում, որ հասցնենք ձերը ձերին։ Ապեր, վեր կաց, ապեր, ապեր, հելալա, ապեր! Ընդու աննասուն չես, չես տնում արդուն եմ!
ես էլի արավոտ պանից մեր տանը ջուր չկա Տարսի պես էլի տարս հետ սուրջի հետ ծխամոտ չկա Մարի օրաս, Ես ինչ ես ծխում ու։ Ի։ Բակարակն է ուրին։ Ի։ Հալաց բանդակ եմ ու։ Ամենավոր գործից էլի ես ուշացա։ Արեկա ճապը համաներ ես նայքարես չկանց։ Երևանից մեկ այլ ախտանակ շկա։ Շնայած գրպանում ես սարդել էլ փող չկա։ Երևանից մեկ այլ ախտանակ չկա։ Ինչ ապ է։ Ապ է բարոժն ու կերակ փողուրը։ Ինչ փող ախտը։ Խորովը դրախտում ծամորնա, որ ծամողը կյանքում չչաղանա, սաղինի վեր կսպիտը գույնը, ապ է հել է դու խորացի ինչ թույնը։ Վիսկին դոլլա, քաղաքում բոլոլլա, ապ է ուրի շիշկա, անչ է յոլլա, փողոցում չէ ճոգում տաղայատը օլլա, իրիկում էլ անունը դնում ազգի օլլա։ Ալո, Սուրենցիկ։ Հա, քերի, ինչ արեմ։ Ինչ աղե։ Կորել եմ։ Կորել ես։ Կորել եմ մորոր վերեմ։ Որդ ես կում մորոր վեր։ Երջանիկ չեմ։ Բա ինչ է ձեզ պետք երջանիկ լինելու համար, կարող եք ինձ պատասխանել։ Նորմալ տղամարդ է պետք, որ երջանիկ։ Էլի տղամարդ։ Խմմ արու բաժակի տակը պացում ուտնու, ուխ։ Մարդիսոնից գլուխ չի հանել։ Հազիկ էր, քարթու էր, սիրուն էր, գերշ էր, կարող էր, ցավ էր, հաստ էր, բարակ էր ու… Որս արև ոպկայն ես էի, որս արև եկավ, սմոտեցա, որս արև որինց տեզ բան, ասեց ասի որս արև է տում հետ ես, ասեց որս արև քո, ասի որս արև իմ, ասեց որս արև հա, ասի դա արիստ է, որս արև, սենց եկավ, որս արև աղպր դո Ախարները զինց ասում են, աշոջաշած գուշ մնա, թուղթ ու գիրանա կեզ անում, էտ շարից հեռու մնա։ Ես քո սիրուս կկախվեմ, աղկի էր վիանից կկծվեմ, ժավելի սկյուր կխմեմ ու բանգլադեշում է ես գաբրեմ։ Իսկ որ շուն ունենաս անուն ինչ ես դնելու։ Նինի։ Իսկ աղջիկ թե տղա։ Աղջիկ։ Նինին աղջկա անունը։ Բա տղայինը ո՞րն է։ Հենդո։ Կիսուրդ մտավտուն, դրան բացարձա կատեգորի կարգելում եմ լսես։ Եղա բալես, մտնմա տուն, ակաշնի տայս ես պակմ ես ու բան տեղ չես տնմա։ Բալես, դունձի լսի կոմեր սխա։ Արաղից հետո կանյակ եմ ուզում։ Չայ, եսը։ Ուզում եմ սմաշարենի մնը։ Աղջի ինչ կա ուտելու։ Բավել չկա։ Ոնց է։ Բավել չկա։ Ոնց է։ Բավել չկա։ Ոնց է։ Թե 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 Դե իմա կյանք հարդեն գամեն ինտել է լումա, իմա կարող ամար տետ տարսակ Ուր որ գնաս, հետատ կգամ, հենց որ կանչես, մոտատ կգամ Մոտատ կգամ, մոտատ կգամ, հետատ կգամ Իյա մայե իյա Բիցա, կոլա Հաշլամի ջուր բոլոլա սեզոն Հաշի բողկանա ջլավաշ Իլի ինչ է իրանում էր է գիշեր ժամը երեքին Տանը կնաց էի Սուտա Կնաց էի, բայց տանը չէ Գիշտա Նես չի, որ կրիվների ժամանակ մաման իրա զենք ունի, պապան իրա արտահայտման ձևը չունի, չէ, ունի, ոչ չունի, պուլտը։ Որ կրվի ժամանակ պապան վեգալում է պուլտը ու ինչքան ուժ ունի, ինչքան արագություն ունի, սենց ալիքները փոխում այսօր։ Իսկ դու ինչ ես կարծում, տան գլուխը պետք է կնի կլնի, թե տղամարդը։ Իհարկե տղամարդը։
իսկ ինը պտի լինի տան գլուխը ջարդողը։ Հելեսի գալիա, այն բան է, բազմազավզակ մայրերի մասին, որ գումարներ էր պտտվում խոսակցություններ, խաբար ես երբ է տալու։ Խաբար չես։ Բա դու ինչից ես խաբար, գալիա ջան։ Ոնց որ իններորդ։ Ուզում ես քեզ մի գաղտնիք ասեմ։ Ասա։ Հնդկահավ։ Այդ ի՞նչ գաղտնիքա։ Աննակլասնիկ ես պարոլնա։ Այդ պարզ նախադասություն ասա։ Պարզնա, ես ուտում եմ պաղպաղակ։ Լավ, պարտ նախադասություն։ Ես գազելի կրիշին պպզած մի ոտով ուտում եմ պաղպաղակ։ Դա պարտ նախադասությունա։ Ինչ ես ընգերուս ջրև, տոն արա, ուրախանում ենք արա, խաղում ենք արա։ Ապերս խոսքը խոսքի գնդակ չի, որ փոխանցես, ասենք կարաս վերջացնես, մենք զգանք, որ ասելիք չկա, ասենք մերը, կարա տենց է լինի, չէ։ Շատ լավ, ես ուղղակի ուրիշ բան եմ ուզում ասել։ Ուրիշ բան մի ասա, կամ եթե ուրիշ բանից ենք խոսում, ուրիշ բան բոլորս ասենք, ասենք կլինի, չէ, ապերս։ Երևի թե սխալ հասկացա։ Դու երբևէ դավաճանել ես։ Իրան չեմ դավաճանել։ Իսկ քեզ երբևէ դավաճանել են։ Ինքն է դավաճանում ինձ։ Սեքս Աղջի անունը տվերա, արի գնաց օպերա, նստենք բազմոցի վրա, դիտենք Անուշ օպերա, հեյ վալա, հեյ վալա։ Ես երթևեկության կանոնները շատ լավ գիտեմ։ Յո։ Հա։ Այո։ Դե ասա, երրորդ գծով քշում ես, հետևիցդ շտապ օգնության մեքենա է գալիս, ի՞նչ ես անում։ Բայց ինձ ի՞նչ ա եղել, որ հետևից շտապ օգնություն ա գալիս։ Փախցրել։ Հա, ես իմ կյանքում նստել եմ, գնացել եմ։ Բա այդ դեպքում, եթե դուք գնացել եք, դիմումը ոստիկանություն, ի՞նչ հիմքով եք դիմում։ Չէ, դիմա, հելա 3 ամսական հղի եմ ես։ Բանա, մի հատ ծանոթ միլիցիա կա Երևան։ Ստեք այնաս, դուք ուրիշ երկչու եք կանչում։ Օ, դուք էլ եք երկում։ Ում։ Ինչ հատ։ 15,000։ Այսինքն երկելն ու վարելը իրար հետ 30,000։ Չէ, 15,000։ Այսինքն երկելը ծրիա։ Չէ, 15,000։ Վարելն ծրի։ Վարելը ասել էի 15,000։ Իրար հետ 30,000։ Չէ, 15,000։ Վարելը 7.5, երկելը 7.5։ Չէ, 15,000։ Միացի 30,000։ Էվի լեն, արա։ Ես սիրում եմ քեզ։ Արա քշի գնա ախպորպես։ Բա սեղանի ոտքերը ինչու եք կտրել։ Խաշ եմ դրել։ Փայտփորիկների համար խաշ եմ դրել։ Ինձ վերաբեր, Արտակինից վերաբերվող կոմենտների մեծ մասը, որ դեմ են, դա իմ առնական հայկական ազգային ազատագրական քիթն է, որը Մուջուջ։ Ազիս։ Սենյակում ինչ են անում։ Սենյակում հարսին են հագցնում, ապես։ Բա փեսախին ներծեցի։ Փեսեն գիշերն է հագցնելու, ազիս։ Հա Մուջուջ։ Մանավես քեզ։ Պատկաբլուշնի քոչե սարա, քնի կտա զանգում ասսաունեմ գնացե։ Աղջիկի հետ եմ, ինչ օրը։ Սախկյանքը ես միշտ տենց եմ անում, ինչա։ Զանգա գալի։ Այդ ալո։ Հատ քնի։